Ասա որ մենք ունեցանք ինչ որ լավ արձագանքներ ձեր ծնողներից, ձեզ ուղված լավ տպավորություններ չունեք։ Նկատի ունեմ, ցանկալի որ մենք պարբերաբար նման բաց-դասեր կազմակերպենք, այսինքն դասընթացներ, որի ընթացքում դուք խոսեք։ Կարելի է, ես ասեմ, բարև ձեզ։ Բարձրացեք։ Ուրեմն ես դասընթացին մասնակցում եմ իմ տղայի հետ, ինձ էլ է հետաքրքիր, ես տնային տնտեսուհի եմ, առայժմ։ Ինչպես ձեր ձայնը կտրվում է։ Դասընթացին մասնակցում Ինչ։ եմ իմ տղայի հետ, առիթից Հա։ օգտվում եմ։ Ես որպես ծնող շնորհակալություն եմ հայտնում, որովհետև սա մի առիթ է ճանաչելու ինքներս մեզ, սա մի առիթ է երբեք չմոռանալու մեր անցյալը կամ մեր պատմությունը, որովհետև եթե մեկը իր անցյալը կամ պատմությունը մոռանում է, նա այլևս թել չի ունենում ապագայի համար։ Իսկ երբ երեխան ինքն է պատասխանում դասը, ինքն է մատուցում կամ փորձում է մատուցել թեման, սա արդեն պրակտիկում է, պրակտիկա, իսկ պրակտիկան ավելի շատ է օգնում, քան թեորիան։ Այնպես որ շատ շնորհակալ եմ ձեզ այս հնարավորության համար, որ իմ ձագուկը այսօր ճանաչում է պատմությունը։ Դուք եթե չեմ սխալվում, նախորդ դասը առաջին դասն է, որ միացել եք։ Այո։ Ճիշտ է։ Այո։ Դասընթացի խմբում կաք, դուք ճանաչեք մեր հայրենիքը։ Դա առանձին խումբ է։ Facebook-յան խումբը։ Ահա, Facebook-յան, ինչպես։ Անդեղել ենք նոր միացել։ Հա, այդ խմբում ես դասընթացներից հետո տեղադրում եմ։ Ես դասից հետո տեղադրում եմ մեր դասընթացները թե Facebook-ում, թե YouTube-ում։ Ի դեպ, որոշակի խնդիր էր առաջա տեխնիկական խնդիրների պատճառով վերջին 2-3 դասը չեմ կար հասցե տեղադրել, դա շուտով կտեղադրեմ։ Այսօրվա թեման կարող եք ասել, ինչի մասին ենք խոսելու։ Կիլիկիայի մասին ենք երբիթայել։ Հա, շատ ուրախ եմ բոլորիդ կրկին տեսնելու։ Են հիմնական արդեն սկզբից, որ միացել էին, շատ էին, արդեն 30-40 հոգին անցնում էին, բայց մնացել են հիմա այս պայդոցյան 19-20 հոգի միացել, ու միացել են այն մարդիկ, ովքեր առաջին օրվանից մեզ հետ են եղել, ընթացքում, հա, այս վերջին դասընթացներին կրկին մեզ նոր մասնակիցներ ունենք, սակայն հիմնական բուն կորիզը առաջին օրվանից իրար հետ այս ճանապարհ անցնում ենք, սովորում ենք հայոց պատմությունը, ինչը ողջունելի է։ Ես շնորհակալ եմ ձեզ, բազմիցս անգամ ասում եմ, որ շնորհակալ եմ ձեր ծնողներին, եւ հուսով եմ ձեր սպասումները արդարացնում եմ, եւ դուք ստանում եք այն գիտելիքների պաշարը, գոնե քիչ պաշարով ստանում եք այն գիտելիքների պաշարը, որը ձեզ անհրաժեշտ է ձեր երկրի պատմությունը սովորելու համար։ Ընկեր Միքայելյան, եթե դուք չառաջարկեիք այս դասընթացները կատարելու համար, ես երբեք իմ պատմությունը չէի իմանա, դրա համար շատ շնորհակալ եմ։ Ես ձեզ եմ շնորհակալ։ Դենց սկսենք երևի։
Ձեզ մոտ երևում է։ Այո։ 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 Մեր այսօրվա դասի թեման Կիլիկիայի հայկական պետությունն է եւ պետության առաջացումը Կիլիկիայում Ռուբինյանների իշխանություն։ Ուրեմն հիշում եք նախորդ, չէ, դրա նախորդ դասի մենք անցանք Բագրատունիների թագավորության մասին։ Հիշեցնեք, երբ կործանվեց Բագրատունիների թագավորությունը։ 1045 թվին ով թագավորում էր Գագիկ երկրորդը։ Ապրես, Լևոն ջան։ 1045 թվականին կործանվեց Բագրատունիների թագավորությունը։ Ինչ էր տեղի, ինչ գործընթաց էր տեղի ունենում։ Ուրեմն Բյուզանդիան, որպեսի հայկական պետությունը այլևս չկարողանա վերականգնվի եւ հակառակորդ լինի Բյուզանդիայի համար, բյուզանդացիները սկսեցին հայ իշխաններին տարբեր վայրեր ուղարկել, խլել նրանց կալվածքները եւ նրանց կալվածքները էին տալիս, օրինակ Կիլիկիայում, օրինակ բյուզանդական տարածքներում, նրանց տալիս էր իշխանների իշխանի պաշտոն, նրանց տալիս էր հողեր եւ այլն եւ այլն, եւ դրանով հայկական պետականությունը անկում էր ապրում, այսինքն հայ իշխանները, այն դասը, որը կարող էր միավորել հայ ժողովրդին, ցակ ու ծրիվ եղավ բյուզանդական կայսրության տարածքում, եւ հայերը ստանում էին տարածքներ Կիլիկիայում որպես բարենպաստ տարածք, տարածքներ ստացան Կիլիկիայում։ Տեսնում եք քարտեզը, Մեծ Հայքի քարտեզն է, Մեծ Հայքի եւ Կիլիկիայի։ Կիլիկիայում հայերը բնակվել են, Կիլիկիան որպես այդպիսին, որ համարենք դա այն տարածքն է, որտեղ առաջացել է հայ ժողովուրդը, դա մեր պատմական տարածքն էր, դա ճշմարտությանը այդքան էլ չի համապատասխանում։ Այո, Կիլիկիան մեր հայրենի տարածք դարձել է, երբ մենք հայերը տեղափոխվել են Կիլիկիա, ստեղծագործել են Կիլիկիայում, ստեղծել են իրենց սեփական մշակույթը, ունեցել են մեր պետությունը, եւ մինչեւ հայոց ցեղասպանությունը Կիլիկիայում եղել է մեծ հայկական համայնք, այնտեղ ավճիճ որտեղ համայնք այլ հենց բնակչություն, որտեղ այդ քաղաքները հայերն էին կառուցել, այդ քաղաքները հայկական էին։ Եվ Կիլիկիայում առաջին հիշատակումը, որ հայերը հաստատվել են Կիլիկիայում, դա եղել է դեռևս Տիգրան Մեծի օրոք, երբ Տիգրան Մեծը նվաճեց Կիլիկիա։ Անընդհատ պատմության ընթացքում Բագրատունիներից, ավելի շատ Բագրատունիներից հետո հայերը հաստատվում էին Կիլիկիայում եւ հաստատվելով Կիլիկիայում ստեղծում էին իշխանություններ։ Օրինակ, հիշում եք, որ 1021 թվականին Սենեքերի մարզունում ով Վասպուրականի թագավորն էր։ Սենեքերի մարզունին հերացավ Վասպուրականից, իր հողերը տվեց բյուզանդացիներին եւ հերացավ։ Եվ նրա ժառանգը, հետագայում նրա ժառանգներից եւ նրա այլ նրա ազգականներից Ապլղարիբ Արծրունին նշանակվեց Կիլիկիայի կառավարիչ, դա 1040-ական թվականներին։ Նա դարձավ Կիլիկիայի կառավարիչ, այդ տարածքում որպես կառավարիչ նշանակվեց։ Անունը ոնց ասեցիք պարոն Միքայելյան։ Ապլղարիբ, այդտեղ էկրանի վրա գրածը չի երևում։ Հա, Ապլղարիբ Արծունի, ով իսկ նկարում պատկերված, որ դուք տեսնում եք զինանշանը, դա Արծունիների զինանշան, Արծունիների տոհմի զինանշանն է։ Սա Լամբրոն Բերթն է։ Լամբրոն։ Այստեղ հաստատվել էին հայկական հեթումյանների տոհմը, հեթումյանների տոհմի ներկայացուցիչները, ովքեր հաստատվել էին
Լամբրոն Բերթում։ Գագիկ երկրորդը, ով 1042-ից 1045 թվականին եղավ Բագրատունիների թագավոր, հայոց թագավոր, նա նույնպես տարածքներ ստացավ Կիլիկիայում եւ նրան տվեցին Պիզու Բերթաքաղաքը։ Պիզու այդ Բերթաքաղաքում հաստատվեց Գագիկ երկրորդը։ Այսա տեսնում եք, որ հայ իշխանները տեղափոխվում էին դեպի Կիլիկիա։ Ծամնդավ հաջորդ Բերթաքաղաքը կոչվում էր Ծամնդավ, որտեղ հաստատվել էր Գագիկ Աբասյանը։ Կարո՞ղ եք հիշել Գագիկ Աբասյանը որտեղի կառավարիչն էր։ Կարսի։ Կարսի կառավարիչ Գագիկ Աբասյանը, ով չկարողանալով պայքարել թուրքերի դեմ, թողեց Կարսը եւ իր հասարակության, այսպես իր վասալների հետ միասին, իր արքունիքի հետ միասին հեռացավ եւ Բյուզանդիայից կալվածներ ստացավ Ծամնդավ Բերթում։ Կիլիկիայում հաստատվեց նաև ամենայն հայոց կաթողիկոսը, ով հեռացավ, քանի որ մայրաքաղաք Անին գրավեցին թուրքերը, կարողացան գրավել։ Գրիգոր II-րդ վկայասեր կաթողիկոսը հաստատվեց սկզբից Ծամնդավում, այնուհետև կասեմ որտեղ հաստատվեցին։ Այսինքն Կիլիկիայում հաստատվել էին ոչ միայն հայ իշխանները, այլ նաև հայ հոգևոր դասը կաթողիկոսի գլխավորությամբ։ Հաջորդ իշխանությունը Փիլարտոս Վարաժնունու գլխավորությամբ, Փիլարտոս Վարաժնունու, ով նույնպես հայ իշխան էր եւ իր իշխանությունն էր հաստատել Կիլիկիայում։ Նրա կենտրոնը Մարաշն էր, սա Փիլարտոս Վարաժնունու պալատն է։ Տեսեք, մինչ օրս պահպանվել է Մարաշում։ Մի իշխանությունն էլ եղել է Գող Վասիլի իշխանությունը, որը գոյություն է ունեցել 1082-ից 1117 թվականին, կենտրոնը եղել է Քեսուն քաղաքը։ Եվ ամենամեծ իշխանությունը, ամենահզոր իշխանությունը եղել է Ռուբինյանների իշխանությունը, որի հիմնադիրը Ռուբեն առաջինն էր 1080-ից 1095 թվականներին։ Եվ Ռուբեն առաջին եւ Ռուբինյանների արդեն գլխավորությամբ սկսվեցին միավորել Կիլիկիայի տարածքները։ Ռուբենը թագավոր չէր, Ռուբենը ընդամենը իշխան էր։ Ռուբենին հաջորդեց իր որդի Կոստանտին առաջինը 1095-ից 1100 թվականներին։ Կոստանտինը նույնպես իշխան էր։ Նա ամրացավ Վահկա Բերթում, սա Վահկա Բերթն է։ Ինչ է տեղի ունենում իր կառավարման ժամանակահատվածում եւ մինչեւ այդ։ Ես նախորդ դասին եմ ասել, որ Բյուզանդացիները երբ կործանեցին Բագրատունիների թագավորությունը եւ այնտեղ բանակը իշխաններին, այն միավորող գործոններին, անգամ կաթողիկոսը, երբ Հայաստանից տեղափոխվեց, Հայաստանը հայկական լեռնաշխարհում, մեծ հայքում, Հայաստանը ինչի վերածվեց, կարող եք ասել, ինչ վիճակում, կարգավիճակում էր։ Կներեք արտահայտությանս համար, անտեր վիճակում էր գտնվում։ Ոչ իշխան կար, ոչ հոգևորական կար, բոլորը տեղափոխվել են Կիլիկիա, գաղթել են Կիլիկիա։ Ես սա առիթ հանդիսացավ, որպեսի Սելջուկ թուրքերը, ովքեր Ալթայից եւ Հեռավոր Միջինասիայից եկան, արշավանքներ էին անում, անարգել մտան Հայաստանը, նվաճեցին։ Հանգիստ կարողացան Հայաստանը նվաճել եւ խնդիր ստեղծեցին արդեն Բյուզանդիայի համար եւ դարձան Բյուզանդիայի թշնամիները։ 1071 թվականին տեղի է ունեցել Մանասկերտի ճակատամարտը, որտեղ Սելջուկ թուրքերը ջախջախեցին բյուզանդացիներին։ Եվ դրա հիման վրա ստեղծվեց Իկոնիայի սուլթանությունը։ Իկոնիայի սուլթանությունը թուրքական առաջին պետությունն է, որը հաստատվեց այդ բյուզանդական հողերի տարածքում։ Նկարում պատկերված է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը,
Եվ սա այս տարվա ներողություն, նախորդ տարվա միջոցառումից է, որտեղ նրանք մեծ շուկով նշում էին Մանասկերտի ճակատամարտի օրը։ Թուրքերը այսպես ունեն առիթ, որպես սա իրենց գլխավոր հաղթական ճակատամարտ, նրանք ամեն տարի նշում են։ Ես Իկոնիայի սուլթանությունն է քարտեզի վրա պատկերված։ Պարոն Միքայելյան, ասեք, Սելջուկ թուրքերը ու Օթոման թուրքերը իրարից ինչ տարբերություն ունեն։ Եվ ովքեր։ Եվ չեմ հիշում ճիշտ անունը մյուս թուրքերի, որտեղ հիշում եմ երկու ցեղեր էին, Սելջուկ թուրքերը մեկ էլ։ Տեսեք, թուրքական, նրանք կոչվում էին թուրքական, ոչ թե թուրքական, այլ թուրքական ցեղեր էին։ Օրինակ Սելջուկները, այդ ցեղերը թուրքական ցեղերից մեկը Սելջուկներն էին։ Նրանք երբ եկել են, նրանց կազմում շատ տարբեր թուրքական, թուրքալեզու ցեղեր են եղել։ Թաթարներ, մոնղոլեր, թաթարներ, թուրքմեններ եւ այլն, տարբեր թուրքական ցեղեր են եղել։ Եվ երբ ստեղծվեց Իկոնիայի սուլթանությունը, եւ Իկոնիայի սուլթանության հիմքի վրա 1226 թվականին կստեղծվի Օսմանյան կայսրությունը, այսինքն քո ասած Օթոման թուրքերն են արդեն, Օսմանյան կայսրությունը արդեն միավորեց այդ տարածաշրջանի թուրքական ժողովուրդներին, թուրքալեզու ժողովուրդներին եւ ստեղծվեց կայսրություն, Օսմանյան կայսրությունը, որը 1453 թվականին կկործաներ ամբողջ Բյուզանդիան եւ կգրավեին Կոստանդնուպոլիսը։ Այլ հարցեր կան, Լևոն ջան։ Ոչ, մերսի շատ։ Սա թուրքերի հետ կապված։ Մանասկերտի ճակատամարտում նրանք հաղթեցին բյուզանդացիներին, այնուհետև թուրքերին հաջողվեց գրավել քրիստոնյաների համար սուրբ քաղաք Երուսաղեմը։ Բոլորդ գիտեք Երուսաղեմը ինչ է։ Այն վայրը, որտեղ Հիսուս Քրիստոսն էր, Հիսուս Քրիստոսը բնակվել է, որտեղ խաչելությանը բարձրացվել, եւ մինչ օրս Երուսաղեմը ամբողջ քրիստոնյա ժողովրդի համար սուրբ քաղաք է համարվում։ Եվ երբ թուրքերը հաջողվեց գրավել Երուսաղեմ, իսկ թուրքերը իրենք մահմեդական էին, երբ սելջուկներին հաջողվեց գրավել Երուսաղեմը, եւ Երուսաղեմը անջանակ պատկանում էր բյուզանդացիներին, բյուզանդացիները դիմեցին Եվրոպային, ասացին՝ եկեք մեզ օգնեք, որպեսզի ազատագրենք այս քաղաքը, եւ եվրոպացիները ասացին, որ մենք ձեզ կօգնենք։ Եվ կարող եք ասել, թե ինչ արշավանքներ ձեռնարկեց Եվրոպան։ Սա մասին անցել եք թե հայկական դպրոցներում են սրա մասին անցնում, թե արտերկրի դպրոցներում են սրա մասին անցնում։ Խաչակրած արշավանքներ։ Խաչակրած արշավանքները։ Որը խաչակրած արշավանքներ, խաչակրած արշավանքները այն արշավանքներն էին, դա եվրոպական պետությունների պայքարներ թուրք զավթիչների դեմ։ Այնուհետև այս պատերազմը ինքը դառնալու։ Պարոն Միքայելյան, ասեք, այն ժամանակ եղել են, Եվրոպա չի եղել, բայց խաչակիրները, որոնք խաչուն էին եւ կռվում էին, իրանք հիմիկվա եվրոպական երկրների մեջերից էին, օրինակ Անգլիա, Ֆրանսիա, Շվեդիա, այդ կողմերից էին։ Դե այդ ժամանակ էլ են այդ պետությունները գոյություն ունեցել, Անգլիան, Ֆրանսիան։ Ուղղակի միջև այդ եղել է ռոմեական կայսրություն, որը 9-րդ դարում արդեն տարողվելու էր եւ բաժանվելու էր մի քանի մասի, որոնցից էր Անգլիան, Ֆրանսիան, այնուհետև գերմանական ժողովուրդներն էին, որոնց հիմքի վրա կստեղծվի սրբազան ռոմեական կայսրությունը։ Խաչակրած արշավանքներ, խաչակրած արշավանքները կազմակերպվել է Ռոմի պապի կողմից։ Ռոմի պապը միավորեց կաթոլիկ ժողովուրդներին
Եվ ասես մենք պետք է գնանք եւ ազատագրենք Երուսաղեմը մահմեդականներից։ Իրական նպատակը ո՞րն էր։ Ոչ թե նրանք մտածում էին տիրոջ գերեզմանը փրկելու համար մասին, այլ նրանք մտածում էին գնան եւ թալանեն արևելքը։ Գնան եւ թալանեն այնտեղի հարստությունը, դա էր իրենց նպատակը։ Այնտեղ ծովիստով, այսպես են ասում, այնտեղ ծովիստով ոսկիներ կային, նրանց նպատակը ոչ թե Երուսաղեմը փրկելն էր, այլ նրանք այդ ոսկին, ասենց ասած, իրենցով անեին, էլի։ Հա, ոչ միայն ոսկինը, նաև արևելքի հսկայական հարստությունները։ Խաչակրաց արշավանք էր կոչվում, որովհետև իրենց վրա տեսնում եք, որ պատկերված էր խաչ, որի նպատակը տիրոջ գերեզմանի Հիսուս Քրիստոսի գերեզմանի փրկումն էր։ Եվ սկսվեց խաչակրաց արշավանքը, եւ այս արշավանքներն էին նաեւ պատճառ, որ մահմեդականն եւ սկսվեց քրիստոնյաների եւ մուսուլմանների այսպես պատերազմները եւ թշնամանքը ավելի շատ մեծ, ավելի թշնամանքը, եւ մինչ այսօր էլ մենք այդ թշնամանքներ, այդ թշնամանքը մենք տեսնում ենք։ Նրանք կարողացան, խաչակիրները եկան արևելք, եւ ասեմ, որ պատմության ընթացքում տեղի է ունեցել 8 խաչակրաց արշավանք։ 8 արշավանք է տեղի ունեցել։ Մի արշավանք էլ է տեղի ունեցել, 9-րդը, որին մասնակցել են երեխաները։ Սա այսպեսով արշավանք չի, մտածում են, որ մեծերը իրենք արդեն մեղքեր են գործել եւ այդ պատճառով չի հաջողվում Քրիստոսի գերեզմանը, Քրիստոսը թույլ չի տալիս, որ այդ մեղք գործած մարդիկ կան եւ ազատեն իր գերեզմանը, եւ որոշեցին երեխաներին ուղարկեն։ Եվ մի երկու նավով նրանք մինչև 15 տարեկան երեխաներին դրեցին այդ նավի վրա, մտածեցին, որ նրանք կգնան եւ կազատեն տիրոջ գերեզմանը, սակայն այդ երեխաները գալիս հասնում են վայր, որտեղ կոտորվում են թուրքերի մահմեդականների կողմից։ Սա ուղղակի մի պատմական դրվագի մասին հավելյալ։ Երբ նրանք եկան, տեսնում ենք, նրանք ստեղծեցին 4 պետություն տարածաշրջանում։ Այսօրվա քարտեզով վերցրած, այսօրվա քարտեզը, եթե վերցնենք, առաջ նշեմ, սա որպես ստեղծվեց Եդեսիայի կոմսությունը, Անտիոքի դքսությունը, Տրիպոլիի կոմսությունը եւ Երուսաղեմի թագավորությունը։ Սա այս խաչակրաս տաբեր իշխաններ եկան, այստեղ պետություններ ստեղծեցին, դարձան թագավորներ։ Եվ սկսեցին թալանել, թալանել եւ թալանել այս տարածքները։ Եվ մինչեւ այսօր էլ այդ Եվրոպա, թե Եվրոպան, թե արդեն Ամերիկան, անընդհատ այս մերձավոր արևելքի այս տարածաշրջանում անընդհատ պատերազմներ են գնում։ Այստեղ այժմյան տարածքով, եթե նշենք, մկնիկը տեսնում եք։ Այժմյան տարածքով, եթե նայենք, այստեղ է գտնվում Սիրիան, այստեղ է գտնվում Իրաքը, այստեղ է գտնվում Լիբանանը, Իսրայելը, Պաղեստինը, այս պետությունը, Հորդանանը, այս պետություններն են գտնվում այս տարածաշրջանում, Արաբական թերակղզին եւ այստեղ Եգիպտոսը։ Տեսնում եք, Կիլիկիան էլ գտնվում է այս ամենի կիզակետում։ Մի հարց կարելի է։ Ասեք։ Մի քանի անգամ ձեր բարձրացեցի, ուշադրություն։ Խաչակրյաց արշավանքների մասին եմ ուզում հարցնեմ, եթե չեմ սխալվում, ուրիշ նպատակ էլ են ունեցել։ Ինչքան գիտեմ, իրանց ճանապարհին, ովքեր որ քրիստոնյաներ չեն եղել, լավ կոտորել են։ Ինչպես խաչակրյաց արշավանքների մեջ պատմություն կա, որ ովքեր որ քրիստոնյաներ չեն եղել, կոտորել են իրանք։ Դե շատ բաներ են արել։ Դե ուղղակի փաստնել կա իրանք, մենակ հարստություն չէին բանանում։ Հա, դե ամեն դե չեմ ուզում հիմա այս պայծառ մեկ թեմա, եթե ես սկսեմ խոսել արդեն խաչակրյաց արշավանքներից, մեր դասընթացը
կավարտվի եւ լավ, ես ճշտում եի ուզում մտցնել։ Հա, չէ, դուք ճիշտ եք ասում։ Այնուտեւ իհարկե տարբեր կազմակերպություններ են այստեղ ստեղծել։ Անունը միաբանություններ, եկեղեցական միաբանություններ էին, բայց զինված ռազմական խմբեր են եղել նրանք։ Գիտեմ, շնորհակալություն։ Եվ տեսնում եք նրանց այս ամենի այս արանքում գտնվում էր Կիլիկիա իշխանություն, հայկական իշխանությունը։ Եվ անհրաժեշտություն էր արդեն Կիլիկիայի կառավարիչների համար, որպեսզի նրանք անընդհատ բանակցությունների մեջ լինեին խաչակիրների հետ, մահմեդականների հետ, փորձեն հարաբերություններ հաստատեն խաչակիրների և մահմեդականների հետ, որպեսզի կարողանան պահպանել Կիլիկիան։ Կոնստանտինին հաջորդեց իր որդին, Թորոս առաջինը, 1100-ից 1129 թվականներին։ Նա նվաճեց Սիս քաղաքը և Անարզաբա բերդը։ Եվ Անարզաբան դարձավ, Անարզաբա, Անավարզա, տարբեր անվանումներ ենք մենք հանդիպում, այս բոլորը այս բերդի մասին է խոսքը։ Անարզաբան դարձավ Կիլիկիան Հայաստանի մայրաքաղաք։ 1107 թվականին Իկոնիայի սուլթանությունը պատերազմ հայտարարեց Կիլիկիային, եւ թուրքերը հարձակվեցին Կիլիկիայի վրա, եւ 1107 թվականին տեղի ունեցավ Բերդոսի ճակատամարտը, որտեղ հայերը փայլուն հաղթանակ տարան թուրքերի նկատմամբ, եւ թուրքերին վտարեցին Կիլիկիայի սահմաններից։ Թորոս առաջինին հաջորդել է իր եղբայրը, Լևոն առաջինը, 1129-1137 թվականների։ Այդ ժամանակ Կիլիկիայի վրա է հարձակվում Հովանես Կոմնենոս կայսրը, ով Բյուզանդիայի կայսրն էր։ Նա կարողանում է ձերբակալել Լևոն առաջինին և իր ընտանիքին, ինչպես նաև նրա որդիներին, Ռուբենին և Թորոսին, ընտանիքին ձերբակալել են, տարել են գերի, որտեղ են նրանց սպանել են, բոլորին էր սպանել են, բացի Թորոսից, ով կարողացել է փախչել Արքունիքից և վերադառնալ Կիլիկիա, և սկսվել է պայքար Կիլիկիայի անկախության համար, որտեղ բյուզանդացիներին… Ինչպես? Թորոս առաջինը երեխաներ ունեցել է? Չեմ լսում։ Ասում եմ, Թորոս առաջինը երեխաներ ունեցել է? Մեզ այդպես որպես երեխաների մասին տեղեկություն չի հաղորդվել։ Մեզ հայտնի է դարձել, որ իր պաշտոնապես, որ իր եղբայրն է նրան հաջորդել։ Լևոն առաջ։ Որովհետև չէ, տղաներն են, միշտ ավակ երեխաներն են հաջորդում։ Հա, եթե երեխաներ չի ունենում, նրան հաջորդում է եղբայրը։ Կամ օրինակ գահից զրկում են, որ ավակ որդուն գահից զրկում է եւ իշխանությունը փոխանցում է եղբորը։ Կամ ռազմական ճանապարհով է եղբայրը վերցում իշխանությունը։ Կամ եթե թագավոր երեխաներ չի ունենում, թագը եւ որդիները չի ունենում, թագը անցնում է հազարապետին, չէ՞։ Չլսեցի։ Եթե թագավորը եղբայր կամ որդիներ չի ունենում, թագը անցնում է հազարապետին։ Չէ, այդ ընտանիքը, թագավորական տոհմը ինքը բավականին մեծ է ինքը լինում։ Միայն եղբայր եւ եղբայր եւ որդիով չի սահմանափակվում։ Իվերքենես Եվ հա, իդեպ մոռացա ասեմ, հա, մոռացա նշեմ
նոր հիշեցի, մտքիցս թռել էր, որ դուք ճիշտ եք, ճիշտ հարց տվեցիք, որ մեր Լևոն, դուք Թորոսի համար էիք, չէ՞ հարցնում։ Այո։ Հա, Թորոսը ինքը որդի ունեցել է երկու որդի, Կոստանտին և Օշին, սակայն նրանց մասին տեղեկություններ չի պահպանվել, թե ինչու նրանց գահը, նրանցից մեկին չի անցել, երևի հավանաբար նրանք կամ մահացել են, կամ գահազրկվել են։ Կիլիկիայի ժանակվա պատմիչները հիշատակում են Կոստանտինի և Օշինի մասին, Կոստանտին երկրորդ և Օշին, բայց նրանց մասին այլ տվյալներ մենք չունենք։ Հովհանես Կոմնենոսի մասին ես ասացի։ Եվ նշեցի, որ Թորոս իշխանին հաջողվեց փախչել բյուզանդական արքունիքից և վերադառնալ Կիլիկիա։ Եվ տեսնում եք 1137-ից մինչև 1145 թվականը Կիլիկիայում դադարեցվեց պետականությունը, կործանվեց Կիլիկիայում, դադարեց գոյություն ունենալուց, և 1145 թվականին Թորոսին հաջողվեց իր իշխանությունը ամրապնդել Կիլիկիայում և կառավարեց մինչև 1169 թվականը։ 1151 թվականին նա նվաճում է Հռոմ կլան, և 1151 թվականին ամենայն հայոց կաթողիկոսը տեղափոխվում է իր նստավայրը Հռոմ կլա, և մինչև 1292 թվականը մնում է Հռոմ կլայում։ Սա այդ կաթողիկոսանիստն է, ինչ որ պահպանվել է, սա հենց Հռոմ կլայի հայոց կաթողիկոսանիստն է, և քանի որ սա գտնվում է արդեն դեռ Թուրքիայի տարածքում, բնականաբար պետք է լինի ավերված վիճակում հենց եկեղեցին, բերդը փոքրինչ գոնե պահպանվել է, տեսակ ինչ գեղեցիկ տեսարան է։ Թորոս երկրորդին հաջորդում է իր եղբայրը, Մլեհը։ Ես նշեցել էի, որ Լևոն առաջինի որդիներին, Ռուբենին և Թորոսին, Թորոսը հաջողվեց փախչել և Ռուբենը սպանեցին Ռուբենին, բայց Լևոն առաջինը նաև ևս երկու որդի ունեցել, Ստեփանեն և Մլեհը, ովքեր այդ ժամանակ Կիլիկիայում չէին գտնվում էին Հալեպում, և կարողացան փրկվել կայսրի այդ արշավանքներից։ 1169 թվականին իշխանությունը անցնում Մլեհին։ Մլեհը ինքը հետաքրքիր կերպար է եղել, նա ունեցել է համարձակություն և բանակցությունների և դաշինք է կնքել Հալեպի իշխանի հետ, ով եղել է մահմեդական, այսինքն նա գնացել է մահմեդականների հետ բանակցությունների, որպեսի զերծ պահի Կիլիկյան ավերածություններից կամ մահմեդականների արշավանքներից, և նա հարաբերություններ էր հաստատում նաև խաչակիրների հետ, որպեսի խաչակիրները նույնպես խաչակրած արշավանքների ժամանակ Կիլիկիայի տարածքով գոնե ռազմական գործողություններ չիրականացվեին։ Մլեհի օրոք ամենայն հայոց կաթողիկոսը ներսե շնորհալին էր։ Լսել եք ներսե շնորհալու մասին, ինչ գիտեք նրա մասին։ Ներսե շնորհալու մասին չեք լսել։ Ներսե շնորհալին, եկեղեցական շարականները լսել եք մեր աղոթքները, շարականները, եկեղեցում, որ երկում են։ Այո։ Այդ շարականների մեծ մասը գրվել է ներսես շնորհալու կողմից։ Ներսես շնորհալու կողմից, ներսես շնորհալին գրել է բազմաթիվ դասագրքեր,
գրել է բազմաթիվ հանելուկներ, խնդիրներ դպրոցական երեխաների համար, այդ ժամանակվա դպրոցական երեխաների համար, մեծ դեր է ունեցել Կիլիկիայում հայկական դպրոցների բացմամբ, հայկական կրթությամբ, և մեծ է եղել նրա ավանդը, նշեցի, եկեղեցական շարականների մասով, նա բազմաթիվ շարականներ է լսել, գրել, և ներսես շնորհալուն մասին հայկական Հայաստանի դպրոցներում անցնելի են նրա մասին գրականության ժամին, եթե չեմ սխալվում 9-րդ կամ 8-րդ դաս, եթե չեմ սխալվում 8-րդ դասարանում են նրա մասին անցնում, մեկ էլ ավագ դպրոցի 10-րդ դասարանում են նրա մասին անցնում, ներսես շնորհալու շարականների, ներսես շնորհալու բանաստեղծությունները գրած։ Մելեհը Սիսը գրավում է Սիսը և դարձում է Կիլիկիայի մայրաքաղաքը։ Եվ մինչև Կիլիկիայի կործանումը Սիսը լինում է Կիլիկիայի մայրաքաղաքը։ Մելեհը չունե ժառանգներ։ Եվ Մելեհին հաջորդում է իր եղբայր Ստեփանեի որդին Ռուբեն III-ը, ով կառավարել է 1175-ից 1187 թվականներին։ Հիմա տեսեք, թե ինչ քաղաքական իրավիճակ է ստեղծվել Ռուբեն III-ի կառավարման ժամանակ։ Մանուել Կոմնենոսը, ով որ Բյուզանդիայի կայսրն էր, ցանկանում էր նվաճել և պատերազմ սկսել Կիլիկիայի դեմ, որպեսզի նվաճեր Կիլիկիան։ Բայց մեկ տար նրա գաղակալումից 1176 թվականին տեղի է ունենում Միրոկեֆալոնի ճակատամարտը։ Միրոկեֆալոնի ճակատամարտը Իկոնիայի սուլթանության պատերազմն էր ընդդեմ բյուզանդացիների։ Եվ այս ճակատամարտում բյուզանդացիները ծանր պարտություն են կրկին կրում։ Այսինքն 1071 թվականին Մանասկերտի ճակատամարտում առաջին ծանր պարտությունը նրանք կրեցին, երկրորդ ծանր պարտությունը կրում են Միրոկեֆալոնի ճակատամարտի ժամանակ 1176 թվականին, որը արդեն վկայում է, որ բյուզանդական կայսրությունը գնում է դեպի կործանման և օրեցօր սկսեց զարգանալ Իկոնիայի սուլթանությունը։ Այս մի կողմում ինչեր կատարվում, այսինքն Բյուզանդիան այլևս դադարեց իր հավակնությունները, իր ցանկությունները Կիլիկիայի նկատմամբ և այլևս Կիլիկիայի վրա արշավանք չարեց։ Իկոնիայի սուլթանությունը գտնվում է բյուզանդացիների հետ անընդհատ պատերազմների և խաչակիրների դեմ պատերազմների մեջ էր գտնվում։ Եգիպտոսում հաստատվեց մի իշխանություն Սալահ ադ-դինի գլխավորությամբ, Սալահ ադ-դինը ազգությամբ քուրդ էր, կան տարբեր պատմաբաններ, ովքեր ասում են, որ նա անգամ հայկական արմատներ է ունեցել, թե դա որքանով է ճիշտ, որքանով սխալ, ես չեմ կարող ասել կամ պնդել, որտեվ կտա պատմաբանների, տարբեր պատմաբանների կարծիքն է, որ նա ծագումով անգամ հայ է եղել, նա ծագումով եղել է քուրդ, նա ծագումով եղել է քուրդ, Սալահ ադ-դինը, ծագումով եղել է քուրդ, և ես էլ անգամ չեմ հավատում նրա հայ լինելուն, հայկական արմատներ ունենալուն, Սալահ ադ-դինը եղել է ազգությամբ քուրդ և դարձել է Եգիպտոսի սուլթանը, և նա նվաճել է Երուսաղեմը, կարողացավ խաչակիրներից գրավել Երուսաղեմը։ Եվ արդեն խաչակիրները իրենց հերթին, արդեն իրենց ուշադրությունը տեղափոխում են դեպի Եգիպտոս, Եգիպտոսն էլ իր հերթին ուշադրությունը տանում է դեպի Եվրոպա։ Այսինքն Կիլիկիայի համար դարձել էր բարենպաստ պայմաններ, Կիլիկիան պահպանում էր չեզոքություն, չեր խառնվում այս միջազգային գործընթացներին, որը գտնվում էր, հենց նա գտնում էր այս ամեն ինչի մեջտեղում։ Եվ երբ իշխանության եկավ Լևոն II-ը, ով որ կառավարել է 1187-ից մինչև 1219 թվական, այստեղ տեսնում եք դրված է դրոփ 1198 թվական, հիմա ես սա կբացատրեմ, թե ինչ էր,
Մինչ այդ նա պաշտոնապես դիմում է Ֆրիդրիխ Շիկամորուսին, ով որ սրբազան ռոմեական կայսրության կայսրն էր։ Ինչ ծանոթ է ձեզ այս պետությունը, ինչ էր իրենց ներկայացնում։ Ուրեմն գերմանական ցեղերը կարողացան միավորվել եւ նվաճումներ կատարել Եվրոպայի տարածքում եւ ստեղծեց եւ ցանկանում էին վերականգնել ռոմեական կայսրությունը, այդ հզոր ռոմեական կայսրությունը։ Սակայն դե բնականաբար դա նրանց միավոր հնարավորություն չեղավ միավորվելու, բայց նրանք կարողացան ստեղծել մի ընդարձակ պետություն, որը կոչվեց սրբազան ռոմեական կայսրություն։ Ֆրիդրիխ Շիկամորուսից նա խնդրեց թագ, որպեսի նա դառնա թագավոր, հրճակվի թագավոր։ Եվ Ֆրիդրիխ Շիկամորուսը համաձայնվեց, որպեսի Լևոնին ուղարկի թագ։ Սակայն խաչակրած երրորդ արշավանքը, որը պատմության մեջ մտել է որպես 3 կայսրերի արշավանք, ինչու 3 կայսրերի, որովհետև դրա մասնակցում էր Անգլիայի կայսրը, Ռիչարդ Առուծասիրտը, Ֆրանսիայի կայսրը, Անգլիայի թագավորը, Ֆրանսիայի թագավորը եւ սրբազան ռոմեական կայսրության կայսրը։ Այս 3 կայսրերը եկան եւ փորձեցին ճակատամարտ պատերազմ մղել խաչակրած երրորդ արշավանքը։ Սակայն Ֆրիդրիխ Շիկամորուսը հասնելով Կիլիկիա խեղդվում է Կիլիկիայի գետերից մեկում։ Եվ այնուտեղ Ֆրանսիայի թագավորն էլ է զոհվում եւ խաչակրած արշավանքը տապալվում է։ Կիլիկյան բարիդրացիական կապեր սկսեց հաստատել Անտիոքի դքսության հետ, իր հարևան Անտիոքի դքսության հետ։ Սկզբից եղել է թշնամական հարաբերություններ, եւ Անտիոքի իր թագավորն էր Բոհեմունդը։ Բոհեմունդ, այդպես էր այդ թագավորի անունը, Անտիոքի իշխանն էր։ Բոհեմունդը իր հերթին մի քանի տարածքներ էր գրավել Կիլիկիայից, եւ ցանկանում էր իր մոտ կանչել Լևոն II-ին, որպեսզի ձերփակալի նրա եւ նվաճի Կիլիկիա։ Սա իմանում է Լևոն II-ը, դրա մասին իմանում է եւ ասում է, որ հանդիպման վայրը ես կորոշեմ։ Եվ հանդիպման վայրը որոշում է Լևոն II-ը, եւ երբ Բոհեմունդը գալիս է, նրան ձերփակալում է եւ պահանջ է նրան դնում, որպեսզի 1194 թվականին միմյանց հետ կնքում են պայմանագիր։ Ինչ էր այն իրենից ներկայացնում։ Անտիոքի դքսությունը Կիլիկիային էր վերադարձնում այն հողերը, որը գրավել էր Կիլիկիայից, եւ պետք է լուծվեր գահաժառանգության հարցը, քանի որ Լևոն II-ը ժառանգ չուներ, այդ պահին ժառանգ չուներ, որոշում կայացվեց, որպեսի նրա եղբոր աղջիկան Ալիսին ամուսնացնեն Անտիոքի իշխան Ռայմոնդի հետ, այսինքն Բոհեմունդի որդու հետ, եւ նրանցից ծնված երեխան կդառնա Անտիոքի եւ Կիլիկիայի թագավորը։ Այսինքն Կիլիկիան եւ Անտիոքը պետք է դառնար մեկ պետություն, եւ այդ մեկ պետության ղեկավարը պետք է լիներ Ալիսի եւ Բոհեմունդի եւ Ռայմոնդից ծնված երեխան։ Այդ երեխան այդպես ծնվում է, որին կոչում են Ռայմոնդ Ռուբեն։ Սակայն Ռայմոնդ Ռուբենին 1216 թվականին Անտիոքի իշխանությունները թույլ չեն տալիս, որպեսզի Ռայմոնդ Ռուբենը դառնա Անտիոքի ղեկավար։ Եվ նա օգնություն է խնդրում Լևոն II-ից, եւ Լևոն II-ը ներողություն, ես այդտեղ մի շատ անցա, մինչև այս դեպքերին անդրադառնալը պետք է նշեմ, որ մի կարևոր փաստ։ Որ Լևոն II-ը թագ է խնդրում Հենրիխ 6-րդից, ով սրբազան ռոմեական կայսրության կայսրն էր, Ալեքսիոս Անգելոսից, ով Բյուզանդիայի կայսրն էր, եւ Կելեստինոս Պապից, ով Ռոմի Պապն էր։ Եվ այս երեքը նրան ուղարկում են թագավորական թագ,
եւ ճանաչում են արդեն որպես թագավոր։ Եվ 1198 թվականի հունվարի 6-ին Սուրբ Ծննդյան օրը Գրիգոր 6-րդ ապիրատը Լևոն 2-րդին թագադրում է որպես Կիլիկիայի հայոց թագավոր։ Եվ քանի որ նա Լևոն 2-րդ իշխան էր, չէ՞, իշխանություն, հիմա ես ինչ այսքան պատմեցի, Ռուբեն, Կոստանտին, Թորոս, Լևոն, Մլե, Ռուբեն 3-րդ, նրանք իշխաններ էին։ Եվ Լևոն 2-րդը իշխան էր, եւ երբ արդեն դարձավ թագավոր, նա դարձավ Լևոն առաջին։ Հասկացա՞ք արդեն։ Լևոն 2-րդը ինքը իշխան էր, եւ երբ դարձավ թագավոր, արդեն թագավորը արդեն առանձին ճյուղ էր, արդեն իշխանությունից դուրս եկավ եւ դարձավ թագավոր։ Նա դարձավ Լևոն առաջին թագավոր։ Հասկանալի է սա։ Այո։ Եվ սա է այն բացատրությունը, որը ես ձեզ ասացի, որ կբացատրեմ։ 1187 թվականին նա դառնում է Կիլիկիայի իշխան, իսկ 1198 թվականից նա դառնում է Կիլիկիայի թագավոր, եւ Կիլիկիան դառնում է թագավորություն։ Սա գեմի հատված է, հետաքրքիր հատված է եւ նկար է, որտեղ տեսեք, ամենայն հայոց կաթողիկոսը նրան թագադրում է որպես հայոց թագավոր։ Թագադրությունը տեղի ունենում երկու ձևով։ Առաջինը՝ հայկական եկեղեցու կարգով, եւ երկրորդ ձևով լինում է կաթոլիկ եկեղեցու կարգով, քանի որ նրան թագ էր տվել նաեւ Ռոմի Պապը։ Եվ նրան երկու ձևով, երկու թագով թագադրեցին։ Մի արողակարգի կես արեց, արողակարգ արեց հայոց կաթողիկոսը, մյուս մասը արողակարգը արեց Ռոմի կաթոլիկ ներկայացուցիչը, Ռոմի Պապի ներկայացուցիչը։ Եվ տեսեք, նկարի մեջ էլ է պատկերված, մի կողմում հայոց հանդերձանքով հոգևորականն է, մյուս կողմում կաթոլիկ եկեղեցու հանդերձանքով հոգևորական է։ Լևոն առաջին թագավորը արդեն վերականգնում է Այաս նավահանգիստը։ Տեսեք, սա Այաս նավահանգիստն է, որը գտնվում է Կիլիկիայում, եւ այսօր էլ այս նավահանգիստը մեծ դեր ունի Թուրքիայի տնտեսության համար, որտեւ այն գտնվում է Թուրքիայում, Թուրքիայի տնտեսության համար մեծ ահռելի դեր ունի եւ նշանակություն։ Եվ Այաս նավահանգիստը շատ հզոր եւ մրցակցության մեջ է գտնվել Ալեքսանդրիա քաղաքի հետ։ Հիշում եք Ալեքսանդրիա մասին, մենք անցանք Ալեքսանդր Մակեդոնացու արշավանքները, երբ ներկայացնում էի։ Այո։ Եվ մինչ այսօր էլ Ալեքսանդրիա քաղաքը կա, եւ էլի Եգիպտոսի միջակայական ծովի ափին, եւ միջնադարում մրցակցության մեջ է եղել Այասը, միշտ մրցակցության մեջ է գտնվել Այաս նավա, Այասը միշտ մրցակցության մեջ է գտնվել Ալեքսանդրիայի հետ։ Հաջորդը Կորիկոսն է, Կորիկոսի բերդը, նավահանգիստը, որը տեսեք ինչ գեղեցիկ տեսան է, ծովի մեջ այսպես բերդ, հայկական։ Այ վերականգնում է Այաս եւ Կորիկոսը, եւ զարկ է տալիս տնտեսությանը։ Զարգանում է տնտեսությունը, զարգանում է բանակը, զարգանում է կրթությունը, գիտությունը, առևտուրը։ Եվ ես քանի որ առաջ անկա դա նշելով, այստեղ պետք է ասեի, որ երբ Ռայմոնդ Ռուբենը, այսինքն Լևոնի եղբոր աղջկա Ալիսի եւ Անտիոքի թագավորդուքս Բոհեմունդի որդին, Ռայմոնդի ծնված երեխան, Ալիսի եւ Ռայմոնդի երեխան, Ռայմոնդ Ռուբենը, որ պետք է ժառանգեր Կիլիկիա եւ Անտիոքի գահը, նրան Անտիոքի իշխանները թույլ չեն տալիս, որպեսզի գա իշխանության եւ օգնություն է խնդրում Լևոնից, եւ Լևոնը գալիս է գրավում է Անտիոքը։ Կարող եք 1216 թվականին գրավում է Անտիոքը։ Կարող եք հիշել պատմությունից, այլ որ թագավորն ենք ունեցել, որ Անտիոքը գրավել է։ Տիգրան Մեծը։ Ապրես, Տիգրան Մեծը, ով գրավեց։
Antioka կարող եք հիշել որ պետության մայրաքաղաքն էր? Սելևկյան. Ապրեք շատ. Սելևկյան պետության մայրաքաղաքն էր։ Անտիոքը 1216 թվականին Լևոն առաջինը մտավ Անտիոք։ Սակայն է շատ սիրելի Ռայմոնդ Ռուբենը իրեն շատ վատ է պահում։ Իրեն շատ վատ է պահում, չի ենթարկվում Լևոնին, շատ ավելի հեշտ բառով ասած իրեն շատ չարաճճի է պահում և Լևոնը որոշում է նրան պատժել և նրան զրկում է գահից։ Եվ գահաժառանգ է նշանակում իր երկու ամյա աղջկան, իր նորածին աղջկան Զաբելին։ Ես մենք և 1219 թվականին մահանում է Լևոն առաջինը և գահը անցնում է իր դուստր Զաբելին։ Զաբելը այդ ժամանակ ընդամենը 3-4 տարեկան էր։ Զաբել թագուհին հայոց ինձ համար հայոց թագուհիների շարքում առաջին տեղում է գտնվում։ Ինքը Փարանձեմ թագուհին, անցանք մենք Արշակունիների ժամանակ, անցանք Փարանձեմ թագուհի մասին, ով հերոսաբար, և ես խոստանում եմ, որ մենք մի թեմա էլ անցնելու ենք հայոց թագուհիների մասին, առանձին մենք խոսենք նաև հայոց թագուհիների մասին, որտեղ մենք խոսում ենք թագավորների մասին, սակայն… Պարոն Միքայելյան, ասեք… Բա Զաբելը, որ տարիքով փոքր էր, 2 տարեկան էր, ով ոնց էին կառավարում երկիրը կամ պետությունը։ Հիմա ասեմ, Զաբելի նշանակվել էր խնամակալներ, մեկը ամենայն հայոց կաթողիկոսներ, մեկը ատան պայլներ, այսքան արքունիքի կառավարիչներ, ատան պայլը և Կոնստանտին Գունդստաբլը։ Կոնստանտին Գունդստաբլը եղել է ազգությամբ հեթումյան, այսքան իր տոհմը եղել է հեթումյանների արքայատոհմից, նախարար այն ժառանգ իշխանական տոհմից ներկայացուցիչ, Գունդստաբլ նշանակել է սպարապետ, Հայաստանում բանակի հրամանատարը եղել է սպարապետը, իսկ Կիլիկիայում Գունդստաբլ։ Եվ տեսա Կիլիկիայի, եթե ես կխոսեմ Կիլիկիայի պետական կարգի մասին, կառավարման կարգի մասին, տեսեք, որ այնտեղ շատ է միջազգային անուններ, այսինքն եվրոպական Կիլիկիան, տեսեք, ավելի շատ եվրոպական պետություններ, եվրոպական մշակույթով պետություն, հայկական մշակույթներ, բայց իր մեջ կրում է նաև եվրոպական ազդեցությունը, տաբեր անվանումների վերաբերյալ, թե անունների վերաբերյալ, թե ընդհանրապես իրենց նիստու կացը կառավարում, ամբողջ կարծես եվրոպական մոդելը լինի։ Իսկ Հայաստանում ավելի շատ դա արևելյան էր մեծ հայքում։ Զաբելը ընդամենը 4 տարեկան էր և նշեցի, որ նշանակվել էր խնամակալներ, այդ խնամակալները նշանակել էր հայոց թագավոր Լևոն առաջինը։ Ասացի ամենայն հայոց կաթողիկոս, ատան պայլը և Կոնստանտին Գունդստաբլը։ Եվ Զաբելին, մանկահասակ Զաբելին, մինչև իր չափահաս դառնալը 3 անգամ ամուսնացրել են։ Մի անգամ ամուսնացրել են Ֆիլիպի հետ, ով Անտիոքի թագավորն էր, որոշեցին ամուսնացնել Ֆիլիպի հետ և ի վերջո իրականացնեին իրենց երազանքները, որպեսի ստեղծվեր մեկ պետություն։ Եվ Ֆիլիպը գալով Հայաստան սկսում է իշխել որպես այնտեղ Անտիոքի օրենքներով, սկսում է թալանել ամբողջ հարստությունը, հայկական հարստությունը։ Ես ասա զայրացնում է արդեն հայ իշխաններին։ Այդ ժամանակ մահացավ ամենայն հայոց կաթողիկոսը, ատան պայլը սպանվեց և Զաբելի միակ խնամակալը մնաց Կոնստանտին Գունդստաբլը։
Եվ նա ձերբակալում է Ֆիլիպին, ձերբակալում է Ֆիլիպին, եւ Զաբելին ամուսնացնում է իր որդու հետ, Հեթումի հետ։ Այսինքն Զաբելը ամուսնանում է Կոնստանտին Կոնստաբելի որդու Հեթումի հետ։ Դե Միքայելյան, ասեք, այդ ժամանակ որ կաթողիկոսը մահացել էր, Ներսես շնորհալին է, չէ՞ դեռ։ Չէ, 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 Ներսես շնորհալին արդեն վաղուց մահացել էր։ Իսկ ով էր։ Այս հարցը, եթե չեմ սխալվում, Հովանես կաթողիկոսն էր։ Ես դուք հեսա կճշտեմ, հեսա կասեմ, մի վարկեմ։ Հա, Հովանես կաթողիկոսն է եղել։ Ճիշտ է հիշում։ Հովանեսը սսեցի կաթողիկոսը։ Նշեցի, Հովանես կաթողիկոսը մահացել էր, Ատլան պայլը սպանվեց։ Կան նաև ներքին խոսակցություններ, որ Ատլան պայլը Կոնստանտին Կոնստաբելն է սպանել Ատլան պայլին, որպեսզի նա կարողանա իշխանությունը վերցնի իր ձեռքում։ Եվ Կոնստանտին Կոնստաբելը, երբ ամուսնացրեց Զաբելին Հեթումի հետ 1226 թվականին, Հեթումը դարձավ Կիլիկիայի թագավոր։ Եվ տեսնում եք, արդեն դեպքերի հաջորդականությունը արդեն տանում էր իմ ասացին, որ հնարավոր է, որ Կոնստանտին Կոնստաբելն հենց սպանեց Ատլան պայլին, որպեսի հենց իր որդուն էլ հանձնի իշխանություն, ամեն ինչ կազմակերպի, որ իր որդուն անցնի իշխանություն։ Եվ 1226 թվականին Հեթում առաջինը դարձավ Կիլիկիայի թագավոր։ Կիլիկիայի հաջորդ թագավորության մասին, հենց Հեթում առաջինի և Զաբելի կառավարման մասին մենք կխոսենք արդեն հաջորդ դասին։ Այս դասի համար այսքանը։ Հարցեր ունեք։ Ոչ։ Ինչ ասեք։ Որ Զաբելը այդքան պստիկ էր, խի է իրան ամուսնացել։ Այդ ժամանակ ընդունված էր, որովհետև ինքը պետք է գահը անցներ, պետք է ինչ-որ մեկին գահը անցներ, դա սա պայմանավորված ամուսնություններ էին, նա մանկահասակ էր, բայց պետք է ինչ-որ մի տղամարդու հետ նրան ամուսնացնեին, որպեսզի հենց նա կարողանար այդ ժամանակ կառավարել երկիրը։ Սա եվրոպական օրենքներն էին, և մենք չունենք մեր պատմության մեջ, ունեցնենք ընդհանրը մեկ թագուհի, ով որ հենց փաստացի եղել է երկրի ղեկավարը, միապետը եղել է Էրատոն Արտաշեսյանների օրոք, եղել է Էրատոն, ով որ Տիգրան 4-րդի քույրն էր, և միանձնյա արդեն ղեկավարում էր երկիրը, և մենք պատմության ընթացքում այլևս նման դեպք չենք ունեցել, որ թագավորը չունենա արու զավակ, չունենա եղբայր, և գահը պետք է անցներ նրա աղջկան։ Կարող եմ մի բան ասել։ Ասա, Գորջա։ Էրատոն բայց կառավարել է հենց Էրատոն և իր եղբայր Տիգրան 4-րդը, ասում են, որ Տիգրան 4-րդը պատերազմի ժամանակ զոհվում է, և Էրատոն էլ հրաժարվում է գահից, և այդպես էլ Էրատոն չի կառավարում, դա ճիշտ է։ Որպես այդպիսին ճիշտ ես ասում, Էրատոն ինքը Քրիստոսից ծնդից հետո 1 թվականին ինքը հրաժարական է տալիս գահից, բայց մենք դրա մասին ես չեմ խոսել, արդյոք չեմ ցանկացել դրա մասին շատ մանրանամ և շատ խորը տեղեկություններ փոխանցեմ ձեզ, երբ դրածո թագավորների ժամանակաշրջան է գալիս, դրածո թագավորներ 6-ից 12 թվականներին
Հենց Էրատոն աճիշ այդ ժամանակ դրածո թագավորների այդ կառավարման շրջանում Էրատոն եւս մեկ անգամ կառավարում է։ Արդեն նորից ինքը նորից դառնում է Հայաստանի թագուհի է նշան, աճիշ թագավոր է այսպես նշանակում, միապետը լինում է Էրատոն։ Մի հարց էլ տամ, էլի 354 թվականի Աշտիշատի ժողովի ժամանակ շատ կանոններ են ընդունել, որ մանկահասակների ամուսնությունը, որ մանկահասակներին չեն ամուսնացնում, միայն մեծահասակներին, մոտավոր 20 տարեկանից բարձրերին, դա չէր գործում Կիլիկիայում։ Գործումը գործելը գործում էր, բայց չափահասության տարիքը պարտադիր չէ, որ 20 լինի, կարծեմ ավելի փոքր, ավելի ցածր է չափահասության տարիքը համարվում, իսկ ես նորից եմ ասում, որ դա քաղաքական նպատակով էր արված, որպեսզի լուծվի գաղաժառանգության հարցը, որովհետև ես ասում եմ, որ երկու տարեկան էր, ապակա գաղաժառանգը ընդ որում աղջիկ էր, տղա էլ չէր, աղջիկ էր, եթե տղա լիներ, այդ խնդրի առաջ չէին կանգնի, տղա էր կնշանակեին խնամակալ, խնամակալին կնշանակեին եւ երբ տղան դառնար չափած, արդեն ինքնուրույն կկառավարեր երկիրը, բայց այստեղ խնդիրը այն է, որ աղջիկ էր։ Եվ պատմության մեջ մենք նման նախադեպ այլ չենք ունեցել, որ նրանք ասեն, որ այդ նախադեպով ենք մենք շարժվել, օրինակ, չգիտեմ, մեզնից օրինակ 200 տարի առաջ նման էլի դեպք ա եղել, այսպես են լուծումը տվել։ Մենք ունենք փաստացի ունենք երկու տարեկան աղջիկ, ով պետք է դառնա թագուհի, թագավոր։ Այսինքն պետք է լուծել նրա ամուսնության հարցը, թե երկիրը ամեն դեպքում կարող է այդ աղջիկը, չգիտեմ, մեծանար եւ ամուսանալ ինչ որ մի հատ հովիվի հետ, օրինակ սիրահարվել եւ ամուսանալ, մի հով որոշել, որ իր ամուսինը պետք է ինչ որ մի հովիվ լինի, կամ չգիտեմ, ինչ որ մի հատ շինական կամ գյուղացի կամ օրինակ թշնամ երկրի անգամ տիրակալ կամ էլ չամուսանա, դառնա միանձնուհի։ Խնդիրը հետեւյալն էր, երկու անգամ զաբելին ամուսնացրել են, երկու անգամ էլ զաբելը բաժանվել է եւ զաբելը որոշել է դառնալ միանձնուհի, երբ Կոստանտին Գունդստաբլը իր որդուն ամուսնացրել է զաբելի հետ։ Մի նկար կա, ես չեմ տեղադրել, հիմա ես փորձեմ գտնեմ։ Մի ճշտում եմ, ես անեմ։ Հա, ասեք։ Հարց չի, ուզում եմ ճշտեմ։ Եթե չեմ սխալվում, բյուզանդական կայսրության ամբողջ ընթացքում, գոյության ընթացքում, ուզում եմ դա ճշտեմ, 11 հայ ծագումով կայսրեր ենք ունեցել։ Այո, մենք անգամ ունեցել ենք արքայատոն հայկական, բայց 11-ը լավ եմ հիշում, դե որպես 11 թիվը այդպեսին ես չեմ կարող ասել, դա տենց 11 եղել են թե ոչ, ես որքան է նրանց քանակը եղել, անկեղծ չգիտեմ, բայց մենք ունեցել ենք արքայատոն Վասիլ առաջինի գլխավորությամբ, մակեդոնական արքայատոնը, հայկական մակեդոնական արքայատոնը։ Պարոն Միքայելյան, ես ինչքան գիտեմ, հայ զորավարներ են եղել բիժանդական թագավորության։ Շատ են եղել, թե մենք ունեցել ենք հայ զորավարներ, թե ունեցել ենք կայսրեր, ունեցել ենք եւ կայսեր, ունեցել ենք եւ զորավարներ, ովքեր բյուզանդական պետության տարածքում մեծ նշանակություն են ունեցել։ Տեսեք, Բյուզանդիան ինքը այնպես չէ, որ ուներ օգոկետ ազգություն, ինքը Ամերիկայի պես երկիր էր, որտեղ մարդիկ կոչվում են բյուզանդացիներ, բայց բյուզանդացի ազգ գոյություն չունի, այնտեղ հույներ կային, հայեր կային, հռոմեացիներ կային, տարբեր հրեաներ, տարբեր ազգությունների ժողովուրդներ կային, ասում եմ, անգամ հովիվը կարող էր այնտեղ դառնալ թագավոր, գերակշռող մասը, բայց կազմել են հույներն ու հայերը։ Հա, հույներն են եղել, դե հիմնականում ինքը ունական պետություն էր ավելի շատ։ Հա, ես այդ նկարը կտա, ձեզ հիմա ցույց տամ, տեսեք,
Սա Զաբել Թագուհին է։ Նկարը պատկերված է Վարդգես, նկարը պատկերել է հայ նկարիչ Վարդգես Սուրենյանը։ Երբ գալիս են Զաբել Թագուհուն կնության առնելու եւ Զաբելը ինքը որոշել էր արդեն դառնալ մի անձնուհի։ Եվ հենց սա է, որ խնդիր է կանգնած, արդեն թեով պետք է լիներ գահաժառանգը։ Եթե Զաբելն էլ Թագուհին էր դառնալ գահաժառանգ, այսինքն պետությունը պետք է արդեն անկում էր ապրում եւ սկսվելու էր իշխանների միջև գահակալական պատերազմներ։ Եվ այդ պատերազմներից խուսափելու համար եւ առիթից օգտվելով Կոնստանտին Կոնստաբլը իր որդուն հետումին ամուսնացրեց Զաբելի հետ։ Պարոն Միքայելյան, կարամ ես Բյուզանդիայի մասին բան ասեմ։ Ասա Լևոն ջան։ Որ նոր էր Բյուզանդիան կառուցվել եւ ընդդեմ թագավորություններ են գործում եւ այդպես ինքը շատ հզոր թագավորություններ, շատ էր գրավում երկրներ եւ նվաճում էր ազգեր, բայց հետո վերջին տարիները որտեվ շատ գահակալական կռիվները կային, եթում էին երկրի մեջ մեկը մյուսի հետ կռվում էին կամ եղբայրները կռվում էին, թեով պետք է գահնստի թագավորի, դրա համար վերջին տարիներում թուլացան եւ ճիշտ չշարժվեցին եւ այնքան դժտամացան կողքի երկրների հետ, վերջում իրենց նվաճեցին։ Ճիշտ ես ասում, ապրես շատ Լևոն ջան։ Հիմա կան հարցեր։ Դեռ հարցեր չկան։ Հիմա մենք շուտ մեր այս չաթում գրում ենք, թե ով որ երկրից է միացել, եւ ես այսօր մեր դասը մի երգով կավարտենք։ Կգրենք։ Մինչև դուք գրեք, ես երկա միացնեմ։ Ընկեր Միքայել, ձեր ձայնը անջատվեց։ Չի լսվում, պարոն Միքայել։ Լսվում է հիմա։ Այո։ Երկը լսվում է։ Հա, հիմա։ Sein Aufgang zu mir, Sipper war zu hoch.
Հավանեցիք երգը։ Այո։ Այո։ Առաջին անգամ եմ լսում։ Այո։ Ես շատ անգամ եմ լսել այս երգը։ Դե ինչ երեխաներ ջան, այսօրվա մեր դասը այսքանն էր։ Մենք հանդիպենք հաջորդ շաբաթ, մարտի 28-ին։ Մեր թեման լինելու է Կիլիկիայի հայկական թագավորության Հետումյանների արքայատոմը։ Խոսելու ենք Հետումյանների մասին, այնուհետև խոսենք Լուսինյանների մասին, Հետումյանների եւ Լուսինյանների եւ Կիլիկիայի անկումից, Կիլիկիայի հայկական թագավորության կործանումից։ Այն ձեզ մաղթում եմ բարձր տրամադրություն, Աստված բոլորիս հետ։ Շնորհակալ ենք Միքայել ջան։ Շնորհակալություն։ Ձեզ էլ պարոն Միքայել։ Շնորհակալություն, բարի գիշեր։ Շնորհակալ, բարի գիշեր։ Գիշեր։ Բարի գիշեր բոլորին։ Բարի գիշեր։